Այրելի հայրենակիցներ, դուք տեսաք, թե ինչ հայտարարություն տեղի ունեցավ ազգային ժողովում։ Ժողովուրդ, ինչ եք սենց շարվել։ Ինչ եք շարվել։ Ես դնում եմ դարպասների մոտ, ինչ եք շարվել։ Ես ասի, որ չի դիլա։ Ինչ եք ասել, ես պատգամավոր եմ, ինչ են ասել, ժողովուրդ, ես պատգամավոր եմ եւ մանդատ ունեմ, ես կարամ այնտեղ գնամ։ Ժողովուրդ, ինչ չկպնեք։ Ժորժ ջան, դուք տեսաք Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն գոյություն չունի էլ, գոյություն չունի, ժորժ։ Ժորժ, տեսեք ինչ միջոցառումներ են կիրառվում անգամ մեր ձեր պատգամավորների։ Ձայնս կտրվել է։ Ես հիմա ձեզ մուտքը փակած, ժորժ։ Ցույց եմ տալիս դարպասներից այն կողմ ինչ է տեղ ունենում։ Եկե խաղան, կներեք մենակ, ես քոնի վրա մի գնացեք, որպես չեմ արդեն հատուկ բանը։ Հա, հատուկ բան չեմ անում ես։